Մարզային եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես նախանդրադառնանք Լոռու մարզում տեղի ունեցած ավտովթարներին, 2 օր առաջ տեղի ունեցած ողբերգական վթարի հետևանքով տուժածներից 4-ին տեղափոխել են մայրաքաղաք։ Իրավապահները դժվարանում են առավել շատ մանրամասներ ստանալ և հաղորդել տուժածների առողջական վիճակով պայմանավորված։ Հանգստյան օրերին տեղի ունեցած ավտովթարների հետևանքով ևս կան հիվանդանոց տեղափոխվածներ։ Ամենի մասին Վաչե Մատինյանն է պատմում։ Օգոստոսի 19-ին Լոռու մարզում տեղի ունեցած ավտովթարի հետևանքով տուժած 4 վիրավորի Ալավերդու բժշկական կենտրոնից տեղափոխել են մայրաքաղաք։ Գլխուղեղի ցնցում ախտորոշմամբ ծանր վիճակով Երևան են տեղափոխվել Էդգար Վարդումյանը, Մարիամ Մանյանը, Մհեր Վարոսյանն ու Հերմինե Գասպարյանը։ Վերջին երկուսը գտնվում են Ալավերդու բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքում։ Վթարի հետևանքով տուժած երեխաները համապատասխան բուժօգնություն ստանալուց հետո դուրս են գրվել։ 4-ը տեղափոխել են Երևան, նրանք հարկավոր ախիզներ մասնագիտացված կենտրոններ են, գանգուղեղային վնասվածքներ են բոլորը, անգիտակից վիճակներ, հատուկ նրանք մասնագիտական բուժում ապահանջում, որը միայն Երևանում լինում 3-րդ մակարդակներում։ 3 են մեր մոտից, ոչ առողջ, արդեն դուրս են գրվել գնացետում։ Հիշեցնենք, որ ավտովթարի հետևանքով 2 մարդ տեղում մահացել էր, այս պահի դրությամբ դեռ հայտնի չէ, թե ուր էին ուղևորվում տուժածները, քանզի նրանց առողջական վիճակը շարունակում է մնալ ծանր։ Հանգստյան օրերին ևս ավտովթարներ են գրանցվել Լոռու մարզում։ Օգոստոսի 20-ին Ստեփանավան Ալավերդի ավտոճանապարհին Toyota Magnus-ի ավտոմեքենան դուրս է եկել ճանապարհի երթևեկելի հատվածից, բախվել հողաթմբին և հայտնվել դաշտում։ Վթարի հետևանքով ավտոմեքենայի 2 ուղևորը, որոնք անչափահասներ են, տարբեր մարմնական վնասվածներով տեղափոխվել են Ստեփանավանի բժշկական կենտրոն, նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Նույն օրը Ալավերդի Բագրատաշեն ավտոճանապարհին Lexus Magnus-ի ավտոմեքենան, կորցնելով մեքենայի կառավարումը, դուրս է եկել ճանապարհի երթևեկելի կոտուց և հայտնվել գետում։ Վիրավորներին առաջին օգնության են հասել քաղաքացիները, նրանց տեղափոխել Ալավերդու բժշկական կենտրոն։ Իսկ այսօր Վանաձոր Ստեփանավան ավտոճանապարհին ամրակից համայնքից գտնամասում իրար են բախվել Mercedes և Toyota Camry Magnus-ի ավտոմեքենաները։ Վթարի հետևանքով Toyota-ի ուղևորներից մեկը ստացել է մարմնական վնասվածքներ, սակայն հրաժարվել է բուժօգնությունից։ Toyota Magnus-ի ավտոմեքենան, որի մեջ եղել են վարորդը, նրա կինն ու երեխան, ճանապարհին կատարել են շրջադարձ, և Mercedes-ը, որում եղել է միայն վարորդը, հարվածել է Camry-ին։ Վաչե Մատինյան, Ռոբերտ Աբրահամյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Այժմ տեղափոխվենք Խորովածի համաշխարհային մայրաքաղաք։ Աղցալայում Լոռու մարզպետարանի Հովանու ներքո անցկացվել Խորովածի հերթական փառատոնը։ Հայկական ավանդական ուտեստի համի և տեսքի այս մրցույթին հետևել է Սարգիս Քոքորյանը։ 1500 կիլոգրամ խորովածի հումք, 32 տաղավար, հարյուրավոր մասնակիցներ և հազարավոր հյուրեր։ Լոռու մարզի Աղթալա քաղաքում 9-րդ անգամ իրականացվում է Խորովածի համահայկական փառատոն։ Նախաձեռնողները այս տարի Աղթալան հրճակել են Խորովածի համաշխարհային մայրաքաղաք։ Տաղավարից տաղավար խորոված պատրաստելու եղանակները բազմապատկվում են, ժյուրիի ուշադրությունը բոլորն են ուզում։ 9 տարի շարունակ փառատոնի մասնակիցները ներկայացրել են խորովածի պատրաստման մի քանի հազար եղանակ։ Ժյուրիի նախագահը ռուսաստանաբնակ Երվանդ Ղալաչյանն է, հատուկ եկել է փառատոնին մասնակցելու։ 20 տարվա խոհարարը զարմացած է մասնակիցների հնարամտությամբ։ Այսօր ոչ մի խոհարար չի գնա առանց մի մրցանակի։ Շատ համեղ և շատ հետաքրքիր տեսակներ են ներկայացնում, ինձ համար դա պարզանք է, որ այսօրվա օրով աշխարհի, կա գրեցը պարուսկի, միրավով մասշտաբով սո էտա պրայսխուդիտ։ Փառատոնին մասնակցում են ոչ միայն պրոֆեսիոնալ խոհարարներ, ուտող խմողների միությունը սիրողական խոհարարների համայնք է, 2-րդ անգամ մասնակցում են նաև նրանց կանայք, այս անգամ մոտեցումը լուրջ է, արդյունքը լավագույն համանվանակարգում գլխավոր մրցանակ։ Ուտող խմողների միություն։ Մեր ընկերական շրջապատը ձևավորվել է մեր ամուսինների գործի տեղով, նրանք աշխատում են քնչական կոմիտեյում և սա մեր խոբին է, մենք հավաքույտներին բոլորը սիրում ենք պատրաստել խորոված և ուզեցինք մատուցել, ոնց որ ժողովրդին էլ ավելի հետաքրքիր լինի։
Լավագույն խոհարարները պաշտպանության նախարարության թիմում են, զինվորների պատրաստած խորովածը ժյուրին ոչ մի բանի հետ չի փոխի։ Այսօր ներկայացնում եմ խորովածի փառատոնը, մեր հայկական խորովածն ենք ներկայացնում։ Ամեն տարի փառատոնի ժամանակ խորովածի պատրաստման նոր եղանակներ են բացահայտվում, գլխավոր նպատակը սակայն տուրիզմի զարգացումն է աղթալայում։ Բնական է, որոշ խնդիրներ առաջանում են, հատկապես խցանումների, հատկապես այլ մանր, մունր հարցերի, որոնք մեզ առաջին հայացքից մանր են թվում, բայց իրականում դրանք իրական խնդիրներ են։ Բայց պիտի ուղղակի խոսենք արդյունքի մասին, եթե խոսենք արդյունքի մասին, ապա կարող ենք արձանագրել, որ այն նպատակները, ինչ որ մենք դրել ենք մեր առաջ, ի սկզբան է, այդ նպատակները իրականացել են, այս միջոցառման աջակիցները ունեն կամք և տրամադրվածություն, կոնկրետ մարզպետարանը, պարոն մարզպետի գլխավորությամբ, քաղաքապետարանը միշտ աջակցել են, այսինքն խնդիրները, եթե միայն մնա մեր կազմակերպության ուսերին, ուղղակի կարելի ասել, որ միջոցառումը չի իրականանա։ Փառատոնը, որ իրականացում է դեռևս 2009 թվականին կառավարության կողմից հրճակված հյուսային դարպասներ ծրագրի շրջանակներում, կարծում եմ իր նպատակին է ծառայում և ինքը ոչ միայն համայնքային, այլ համապետական տոնի նշանակություն ունի և ինքը ավելացնում է տուրիստական գրավչությունը հանրապետության։ Այս ու հետ փառատոնը կանցկացվի ամեն տարի օգոստոսի վերջին կիրակի օրը, խորովածի պատրաստման նոր եղանակները կամփոփվեն խոհարարական մեկ գրքում։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Աղթալա։ 2 ժաբթի մեկնարկել է բազե ամենամյա համահայկական երիտասարդական հավաքը։ Լորեցի 10 բազեականները մեկնել են Ծաղկաձոր, խոստանալով հերթական հաղթանակը բերել մարզ։ Նրանց ավանդույթի համաձայն ճանապարհել է Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, մանրամասնում է Անահիտ Կարապետյանը։ Աշխատանքային շաբաթը մարզի ղեկավարը սկսում է բազայականներին հանդիպելով Վանաձորի հայքի հրապարակում, Լոռեցի բազայականներին մարզպետ Նալբանդյանը ճանապարհում է Ծաղկաձոր, որտեղ վերջիններս տարբեր անվանակարգերում կներկայացնեն Լոռին։ Մարտական տրամադրություն ու հաղթանակ Արթուր Նալբանդյանի մաղթանք ցանկությունն է։ Յուրաքանչյուր մրցաշարի ամենակարևորը մասնակցությունն է։ Դա ինձ համար երբևիցե կարգախոս չի եղել, ընդհակառակ, եթե միտեղ մասնակցում ես, դա կլինի սպորտային կամ այլ տեսակի մրցույթ, դու պետք է մասնակցես հաղթելու համար։ Սա ինձ համար շատ կարևոր է և ես հորդորեցի մեր երիտասարդներին, որ իրենք անպայման իրենց լավ դրսևորեն և հաղթանակած վերադառնան Լոռու մարզ, որովհետև իրենք այս պահից սկսած պատասխանատվություն են կրում ոչ միայն իրենց, այլ նաև մարզի համար և ամեն ինչ անելու են, որպեսզի մեր մարզի անունը բարձր պահեն։ Մարզի ղեկավարին երիտասարդները խոստանում են բարձր պահել Լոռու մարզի անունը և տարբեր անվանակարգերում հաղթանակած վերադառնալ Լոռին։ Խորհուրդը, աջակցումը մեծ նշանակություն ունի ու դրանից ազատ մենք ոգևորված ենք գնում Ծաղկաձոր, մենակ են, որ հաղթենք, միավորներ բերենք, գանք ու պարտեղնենք, որ հաղթենք։ Առաջին անգամ եմ մասնակցում, բայց շատ լավ եմ տրամադրված, մարտական հաղթելու ենք։ Առաջ անգամ եմ մասնակցում, բայց լավ պատրաստությամբ, հաղթանակ։ Օգոստոսի 21-ից 27-ը Ծաղկաձորում տեղի կունենա բազե 2017 համահայկական երիտասարդական հավաքը, մասնակիցները խոստանում են ամբողջացնել ամբողջ ուժը առավելագույն ներկայանալու համար, մարզի ղեկավարն էլ հիշում է, առհասարակ բազեի պատմության մեջ լորվա ջոկատի, առանձնացվող թիմային կազմակերպվածության ու լավագույն մասնակցության մասին։ Այս հանգամանքն էլ լավագույն սպասումների տեղիք է տալիս։ Մեր երիտասարդները իրենց միշտ արդարացրել են և վերադարձել են հաղթանակով, ես համոզված եմ, որ այս տարի նույնպես տարբեր ձևերից մենք հաղթանակներ կունենանք։ Սեղանի թենիս, շախմատ, Սպորտլանդիա պարանի ձգում, վոլեյբոլ, բասկամարտ, մինի ֆուտբոլ, ազգային խաղեր, լող, երգ, պար, ֆիլմ, հումոր, նորաձևություն, նկարչություն, լուսանկարչություն, բրենրինգ, բազե բանալի։ 9 լոռեցի տարբեր անվանակարգերում կջանա ևս մեկ հաղթանակ գրանցել կարմիր ճակատում հանդես եկող Լոռու ջոկատի օգտին։ Բարի ճանապարհ ու հաղթանակ Լոռին։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Վանաձորում անցեկացվել ավանդական 4-րդ վասկաշավը։ Վասկուղում իրենց ուժերը փորձել են 100-ից ավելի մարզիկ մարզուհիներ։ Առաջնության ընթացքի ու հաղթողների մասին առաջարկվող ռեպորտաժում։
Վանաձորում 4-րդ անգամ կայացավ ավանդական դարձած հանրապետական մասշտաբի գրոսավազքի առաջնություն, որն իր տեսակով առանձնանում է թե որակապես ու կազմակերպվածությամբ, թե տարածաշրջանի մարզիկների ընդգրկվածությամբ։ Մրցումների մակարդակը այնքան բարձր եղավ, այնքան գնահատվեց մրցումները, որ նախարարությունը սպորտի և երիտասարդության հարցերի մրցումներին ստատուսը բարձրացրեց, այսինքն կրոսավազքերի հաղթողները դառնում են նաև Հայաստանի չեմպիոններ։ Վանաձորի ատլետիկայի մարզադպրոցի նախկին սաների աջակցությամբ հնարավոր էր դարձել լուծել մի շարք կազմակերպչական հարցեր, մարզիկներին տրամադրել մարզակոշիկներ, նվերներ եւ այլն։ Առաջին անգամ հանրապետությունում, ուրեմն 24 մասնակիցները, ովքեր մրցանակակիրներ են դառնալու, բոլորը նվերներ են ստանալու հավասարաչափ։ Բացի այդ, լավագույն մարզիկներին հատկացված են գավաթներ իրենց փորագրություններով եւ մեդալներ իրենց դիպլոմներով։ Օլիմպիականները մեր շարքերում գրված է լոզունգը, մեր շարքերում են, այո, այդ վազողներից պետք է մենք ընտրենք, մեծանան, դառնան օլիմպիական մասնակիցներ։ Աշխատում ենք նպաստել քաղաքի սպորտի զարգացմանը, թե ինչքանով է դա ստացվում, թող մեկնաբանեն մեր ղեկավարները։ Այսպիսով մրցումներն անց էին կացվում 4 տարիքային խմբերում։ Պաշկաշավին ընդգրկված էին լավագույն թիմերի լավագույն մարզիկները։ Կրոսավազքին մասնակցում էր 110-ից ավելի մարզիկ մարզուհի Հայաստանի մի շարք քաղաքներից, այդ թվում Մայրաքաղաքի եւ Գյումրիի երկուական մարզադպրոցներից, Վանաձորից, Կապանից, ինչպես նաեւ Արցախից։ Մասնակիցների թվում էին նաեւ 2016-ի օլիմպիական խաղերի մասնակիցներ՝ Լորվա բնության մեջ Վասկուղին Բարթեր, մրցակիցները փորձառու, սակայն չեմպիոնի կոչման արժանանալու ձգտումն ավելի մոտիվացնող։ Ուստի եւ բոլոր ջանքերի կենտրոնացումը պարզապես անխուսափելի էր։ Մրցումներն անցնում են շատ ազիչում պայքարում, դժվար վասկատարածություն է միջայլոց, բայց Վանաձորը իր գեղեցկությամբ, մեր վասկատարածությունը, մեր անտառը իր գեղեցկությամբ հրապուրում է բոլորին։ Կրոսային մրցումներ այսպիսի պայմաններում անցկացնելը բնականաբար բավականին արժեքավոր է այն իմաստով, որ կրոսը ինքը բնության մեջ պետք է անցկացվի, եւ պետք է ասեմ, որ Վանաձորը այդ տեսակետից իր բնակլիմայական պայմաններով նպաստում է բարձր մակարդակով մրցումներ անցկացնելուն։ Շատ լավ մրցումներ էր եւ սպորտմենին ոգեվորող։ Դժվար է վազելը, բայց ամեն մի դժվարություն հաղթարելով հեշտանում է։ Որ հաղթում ես, արդեն ինքդ քեզ մեջ ուժ ես գտնում, պարտությունն էլ է սպորտմենի համար, բայց դեռ այդպիսի վազք չի եղել, որ ես պարտվեմ։ Եվրոպայի թիմային Եվրոպայի չեմպիոն եմ 1500 մետր 3000 մետր վազկաձևերում։ Մասնակցել եմ երկու անգամ չեմպիոն եմ դարել։ Տրասը բարդ էր, բայց կազմակերպության առումով Վանաձորը կարելի ասել շատ լավ կազմակերպել էր, շնորհակալություն իրանց։ Զգացողություններս շատ լավ է, բարձր, դե իմ տանջանքն է, իմ չարչանքս է, շատ լավ է։ Մնացած մարզիկներին լավ պարապմունքներ, լավ աշխատանք, որ ավելի առաջ գնան իրենց սիրած մարզաձևերում, ավելի բարձր արդյունքներ, Եվրոպա, աշխարհ, ինչու՞ չէ նաև Օլիմպիադայում մեծ հաջողություններ։ Խոսելով Վանաձորցի վազորդների արդյունքներից, Հայաստանի ատլետիկայի հավաքականի գլխավոր մարզիչը նշեց, որ պատրաստվածությունը բավականին բարձր է եւ մեր մարզիկները վերականգնում են Վանաձորի չեմպիոնության երբեմնի հրճակը։ Կար ժամանակ, որ Վանաձորի մարզիկները հանրապետության հավաքականի նույնիսկ 70%-ն էին կազմում։ Վերջի տարիներին որոշակով նրանք իրենց դիրքերը զիջել են, սակայն արդեն 2-3 տարի է կա արդյունքների բարձրացում։ Եվ ընդգրկվածությունը հավաքականի մեջ Վանաձորի մարզիկների բավականին հիմա բավականին մեծ է։ Լավ, շատ լավ մարզիկներ ունենք, շատ լավ մարզուհիներ, եւ մարզուհիները այս տարի ինձ ուղղակի հիացրել են միջազգային մրցումներում իրենց մասնակցությամբ մարզական արդյունքներով, այստեղ էլ նորից իրենց դրսևորում են բավականին պատրաստված։ Միջոցառման ավարտին հաղթողները պարգևատրվեցին մեդալներով, գավաթներով, պատվոգրերով ու նվերներով։ Արջևում ցատկորդի օրն է, որը Վանաձորում խոստանում են եւս մեծ շուքով նշել։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Եվ թողարկման վերջին մարզական անդրադարձը Վաչե Մատենյանից է։ Ծնդով Ստեփանավանցի սպորտի բնագավառում մեծ հաջողություններ գրանցած Լիանա Աստվածատրյանը Ստեփանավանի քաղաքապետարանի աշխատակազմի ղեկավար Ռոստոմ Քոչարյանի աշխատասենյակում է։ Վերջինս նոր ստուգատեսից առաջ շնորհավորում է սպորտմենուհուն մինչ օրս գրանցած հաղթանակների համար ու մաղթում նորանոր հաջողություններ։ Լիանա ջան, քաղաքապետի մի քանի նշան ունի։
կարևորանալ հաջողություններ սպորտի մեջ և համոզված եմ, որ կգաս ընդեղից արդեն ավելի բարձր պատվոգրով, ավելի բարձր կանշարով։ 16-ամյա Լիաննա Աստվածատրյանը դարձել է Հայաստանի գեղարվեստական մարմնամարզության չեմպիոն, նրա հաղթանակը տրվել է երկարատև պարապմունքների արդյունքում, սա ոչ միայն հաղթանակ է, այլև նոր բարձունքներ գնացելու ճանապարհ։ Մայրիկի ցանկությամբ այն ժամանակ 6-ամյա Լիաննա Աստվածատրյանը սկսում է զբաղվել գեղարվեստական գիմնաստիկայով, այդ ժամանակ սպորտը դարձել է նրա կյանքի բաժանընկերը։ Ես շատ ուրախ եմ, որ մայրս ինձ տարավ մարմնամարզության պարապմունքների, որովհետև դա շատ գեղեցիկ և էլաստիկ սպորտ է։ Հայաստանի չեմպիոնական տիտղոսը Լիաննային շնորհեց աշխարհի առաջնությանը մասնակցելու հնարավորություն, այն կկայանա օգոստոսի վերջին Հունաստանում։ Մինչ այդ Հայաստանի չեմպիոնը շարունակում է մարզումները, որպեսի բարձր պահի մեր երկրի պատիվը աշխարհում։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Հաջորդիվ ծանոթացեք նաև եղանակային կանխատեսումներին, Աննի Անդրեասյանի մեկնաբանությամբ իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն և ամենայն բարիք։ Եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի վանաձորի մասնաճյուղը, Eva Dent ստոմատոլոգական կլինիկան, Plasma Electronics խանութ սրահը։ Բարև ձեզ։ Օգոստոսի 22-ից 26-ը Հանրապետությունում սպասվում է բարձր կարգի հրդեհավտանգ իրավիճակ։ Ուլտրամանուշակագույն ճառագայթման ցուցիչը օգոստոսի 22-ին կանխատեսվում է 7, որի դեպքում խորհուրդ է տրվում ժամը 11-ից 15 նկաճամանակահատվածում հուսափել արեգակի ուղիղ ճառագայթներից։ Երկարատև ֆիզիկական աշխատանքն արևի ուղիղ ճառագայթների տակ կարող է առաջացնել արևահարություն։ Հանրապետության տարածքում օգոստոսի 22-ից 26-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, քամին հարավ-արևմտյան 3-ից 8 մետր վարկյան։ Բարձր ջերմաստիճանը կպահպանվի մինչև օգոստոսի 23-ը, իսկ 24-ին կսկսի նվազել 2-ից 3 աստիճանով։ Լոռու մարզում նույնպես կզգացվի բարձր ջերմաստիճանի ազդեցությունը, առավելագույնը մինչև 31 աստիճան։ Տաշիրում կդիտվի գիշերը 14, ցերեկը 26 աստիճան տաքություն։ Ալավերդիում կանխատեսվում է 19-ից մինչև 31 աստիճան տաքություն։ Սպիտակում ջերմաստիճանը կլինի 17-ից մինչև 30 աստիճան տաքություն։ Ստեփանավանում սպասվում է գիշերը 15, ցերեկը 27 աստիճան տաքություն։ Վանաձորում կպահպանվի մարզում ամենաբարձր 20-ից մինչև 31 աստիճան տաքությունը։ Երևանում օգոստոսի 22-ին սպասվում է 20-ից մինչև 36 աստիճան տաքություն։ Բոլոր քաղաքներում կզգացվի արևի բացարձակ իշխանությունը։ Սեպտեմբերի 1-ին երկրագնդի մոտով կանցնի Ֆլորենսը, մերձ երկրյան հսկայական երկնաքարերից մեկը։ Այն կանցնի մոտավորապես 7 միլիոն կիլոմետր հեռավորության վրա, երկիր լուսին հեռավորությունից 18 անգամ մեծ հեռավորության վրա։ Այս այցելությունը լավ հնարավորություն կտա գիտնականներին ուսումնասիրել երկնային մարմինը մոտիկից։ Ներկայումս աստղագիտական միջոցները հնարավորություն կտան դիտարկել երկնաքարի մակերևույթը և 10 մետրից մեծ չափսեր ունեցող մասերը։ Հաջորդ նմանատիպ հնարավորությունը կընձեռնվի 2500 թվականից ոչ ավելի շուտ։ Այսօր այսքանը եղանակի մասին, իսկ մենք սպասենք այսօր օգոստոսի 21-ին տեղի ունեցող արևի խավարման ուսումնասիրման արդյունքներին և, իհարկե, գեղեցիկ տեսանյութին։ Ցտեսություն։